Միայնակ տարեցները խնամքի հնարավորություն կունենան, իսկ երիտասարդ ու բնակարան չունեցող խնամատար ընտանիքները բնակվելու։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության հանրային քննարկման ներկայացրած նախագծով նախատեսվում է ընձեռել 50 պայմանագրի հնարավորություն։ Դա այն պրակտիկան է, որ տարեցներն ու ինչ-որ երիտասարդներ իրենք պայմանավորվում են, տարեցը խոսք է տալիս, որ տունը կկտակի երիտասարդին, երիտասարդը իրան խնամում էր, ու բազմաթիվ դեպքեր ունենք, որ երկկողմ այդ պայմանավորվածությունը չի պահպանվել։ Փոխնախարարը պարզաբանում է, երկու կողմերն էլ ծրագրին կարող են դիմել ազատ կամքով, սա պարտադրանք չէ։ Նայելու է տարեցը ինչ կարիքներ ունի, երիտասարդը, հա, նաև կա կարգում նշված, որ բանը երկուսի գումարային բանը տարիք չպետք է լինի 100-ից, հա, անց պետք է մեկը հիմնական ստաբիլ աշխատակ ունենա, երիտասարդների մասին է խոսքը, առավելություն է կտրվի երեխա ունեցող ընտանիքների։ Խնամատար ընտանիքը պետք է չունենա բնակարան։ Պայմանագիրը կազմելիս նշվելու է նաև կոմունալ և այլ վճարների փոխադարձ պարտավորությունը։ Խնամատար ընտանիքը բնակարանի վարձ չի վճարելու և տարեցի խնամքի համար վարձատրություն չի ստանալու։ Եմաֆին Գասպարյանի խոսքով ծրագրի իրականացումը նաև տուն ինտերնատների թեթևացման հնարավորություն է։ Նախարարությունը դառնում է երաշխավոր և հետևում, որ պայմանագրի կետերը երկկողմ չխախտվեն։ Տարեցների և խնամատաշահառու ընտանիքների ընտրությունը, կարիքների գնահատումը նախատեսվում է իրականացնել սոցիալական աշխատողի և գնահատող հանձնաժողովի միջոցով։ Իդեպ, պայմանագրով նաև պայմանավորվածություն է ձեռք բերվում, որ տարեցն իր մահից հետո տունը կփոխանցի իր խնամատար ընտանիքին։ Նարեվ Ոսկանյան, Արտակ Գևորգյան, լուրերի համար։